ներկայություն եւ զորություն եւ Փարքավիճյանը ամեն եւս գործս ծերածներով։ Եկեղեցին միշտ փորձել է իր ջանքերը ներդնել հանուն խաղաղության հաստատման, հանդուրժողականության փոխմբռնման, նաև իր տարածաշրջանում, այն միջավայրերում, որտեղ որ եկեղեցին գործել է։ Շատ ազգերի ու ժողովուրդների մոտ ամենօրյա բարևը խաղաղության մաղթանք է։ Քաղաքացիական հասարակությունը ոչ միայն կրոնական մարդիկ հասկացել են կրոնի արժեքը եւ դերը, մասնավորապես այնպիսի հակամարտություններում, որտեղ այլևս միջազգային պաշտոնական հարթակները սպառվել են։ Հայաստանի Հանրապետությունը բարձր է գնահատում բոլոր ժողովրդական դիվանագիտության այն ջանքերը, որոնք միտված են կրոնական համերաշխությանն ու խաղաղության ամրապնմանը, թե մեր տարածաշրջանում, թե առհասարակ մեր երկիր բոլորակի վրա։ Ցանկացած քայլ, որը խորացնում է այլատիացությունը, պահարակելի է ամբողջ քաղաքակիրթ հասարակության տեսանկյունից։ Կրոնը կարող է շատ հզոր եւ էֆեկտիվ գործոն լինել խաղաղության հաստատման գործում։ Մենք գիտենք բոլորս կրոնական պատերազմների մասին, ես ուզում եմ, որ մենք հիմա այս ժամանակաշրջանում ավելի շատ իմանանք կրոնի կողմից ինդուկցված խաղաղության մասին։ Հայերի հոգևոր կենտրոնում Սուրբ Էջմիածնում հրավիրված գիտաժողովը նվիրված էր տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղիների որոնմանը։ Մասնակիցներ կային Վրաստանից, Թուրքիայից, Իրանից, Ռուսաստանից։ Փորձել են ներկայացուցիչներ հրավիրել նաև Ադրբեջանից, չի ստացվել, չեն հուսահատվում։ Եկել էին վերլուծաբաններ, հասարակական գործիչներ, լրագրողներ հարևան երկրներից, դիվանագետներ, ուսանողներ Հայաստանից։ Գիտաժողովը քննարկում էր տարածաշրջանում առկա իրողություններն ու հեռանկարները, փորձում շեշտադրել կրոնների եւ մշակույթների դերը խաղաղության եւ համագործակցության հաստատման գործընթացում։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը տարբեր ձևաչափեր ունի, որոնցով աջակցում է կրոնական երկխոսությունների ծավալմանը։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան միջեկեղեցական բարեգործական կլոր սեղան հիմնադրամի նախաձեռնած այս գիտաժողովը փորձ էր լսել տարածաշրջանի երկրների ներկայացուցիչների կարծիքները հնարավոր համագործակցության մասին։ Թուրքական հասարակության մեջ, թուրքական գիտական շրջանակներում, ուրեմն քաղաքացիական հասարակության մեջ այն փոքր կղզյակները, օազիսները, որոնք կան եւ որտեղ դեռ հնարավոր է ուրեմն քննարկումներ իրականացնել օբյեկտիվության հենքի վրա եւ որոնք միգուցե հասարակության փոքր շերտերում ամրապնդեն այդ խաղաղ գոյակցման գաղափարը, պետք է կարևորվի, բայց ցավոք սրտի օղակը գնալով սեղմվում է եւ մենք տեսնում ենք, որ Թուրքիայում այլակարծության եւ խաղաղության կողմնակիցների նկատմամբ թուրքական պետական եւ հասարակական ճնշումը գնալով ավելի կարծր է դառնում։ Երբեք կարծում եմ Հայաստանի իշխանությունները, Հայաստանի քաղաքական վերնախավը չպետք է ընդունեն այդ մարտահրավերը այնպես, որ մենք էլ նույնը կանենք։ Մենք միշտ պետք է հակադրենք մեր կառուցողական վերաբերմունքը, մեր պատրաստակամությունը երկխոսության եւ ընդհանուր արժեքների վրա հիմնված խաղաղության ուղղությամբ։ Գիտաժողովի մասնակիցները կարծիք են հայտնում, շատ կարևոր է, որ հանդիպմանը ներկայեն օբյեկտիվ իրողությունների վրա հիմնված հանրային կարծիք ձևավորող գործիչները։ Նրանք օգնում են հստակ պատկերացում կազմել հրավիրված երկրների հասարակությունների այն շերտի մասին, որը հակված է օբյեկտիվության եւ խաղաղության։ Նրանք էլ կհուշեն այն ռեսուրսները, որոնք կարող են ծառայել խաղաղ գոյակցության նպատակներին։ Մարդիկ պիտի հնարավորինս կրթվեն, որպեսզի հասկանան, որ շատ դեպքերում հակասությունները նրանք արհեստական ծագում ունեն եւ մարդկանց շահերից չեն բախվում։ Երկրորդը, դա բնականաբար նաեւ քաղաքացիական հասարակության կարևոր դերն է,
որը հնարավորություն է ստեղծում, հարթակներ է ստեղծում երկխոսության համար, համագործակցության համար, և մենք բազմիցս ականատես ենք եղել, երբ թշնամաբար տրամադրված մարդիկ, երբ այդ հարթակներում հավաքվում են, սկսում են զրուցել, դա կարող է տևել ամիսներ, դա կարող է տևել տարիներ, բայց ի վերջո հասնում են ընդհանուր եզրերի, և դա իհարկե կրոնն է, որպես երրորդ կարևոր հենարան, և մենք տեսանք կոնֆերանսի բացման ընթացքում, ինչպես տարբեր կրոններ ներկայացնող անձիկ կարողացան գտնել իրենց դավանանքի մեջ ընդհանրություններ. 1990-ական թվականներից սկսած միջկրոնական հանդուրժողականության մասին շատ է խոսվում և շատ են նման միջոցառումներ կազմակերպվում։ 1915 թվականի հայերի ցեղասպանությունը, Ինդոնեզիայի ցեղասպանությունը և այլն ցույց են տալիս, որ կրոնը այս խնդիրների մեջ շատ կարևոր դեր է ստանձնում։ Հատկապես մենք տեսնում ենք, որ աֆղանական պատերազմից հետո մուսուլմանների մեջ արմատականությունը աճում է։ Միջին արևելքում միջկրոնական խնդիրներ միշտ են եղել, սակայն վերջին տարիների կրոնական ծայրահեղականությունը երբեք չէին կապրել այս տարածաշրջանում։ Բոլոր կրոններն իրենց պատասխանատվության բաժինն ունեն, բայց կարծում եմ, որ հիմնական խնդիրը իսլամի մեկնաբանությունն է։ Կարծում եմ, եկել է ժամանակը, որ իսլամը ենթարկվի բարեփոխման։ Մասնակիցներն այն կարծիքին էին, որ տարբեր աշխարհաքաղաքական շահեր ունեցող ու հակամարտող երկրները չունեն հոգևոր ու քաղաքակրթական լուրջ հիմքեր համագործակցության համար։ Անհրաժեշտ է քննել ու գտնել այդ հիմքերը, որպեսզի դրանք կամուրջ դառնան և ծառայեն խաղաղությանը։ Գիտաժողովի ավարտին ստորագրվեց խաղաղության մասին կոմյունիկե։Բարև ձեզ։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան միջեկեղեցական բարեգործական կլոր սեղան հիմնադրամի Հայաստան և հարևաններ խաղաղության փնտրտուք ծրագրի շրջանակում մեր հերթական քննարկումը նվիրված է Հայաստան, Վրաստան, Իրան, Թուրքիա առանցքին։ Կապված աշխարհում տեղի ունեցող սրընթաց փոփոխությունների հետ հարավային Կովկասի տարածաշրջանում ևս նոր իրողություններ են առաջ գալիս, որոնք դուռ են բացում նոր մարտահրավերների համար։ Համագործակցության զարգացման ինչ նոր հեռանկարներ են բացվում զուգահեռաբար և գլխավորը, ինչպես կարող են դրանք ծառայել խաղաղության պահպանմանը տարածաշրջանում։ Այսօր իմ հյուրերն են Վրաստանի տարածաշրջանային անվտանգության Հարավկովկասյան ինստիտուտի տնորեն Ալեքսանդր Ռուսեցկին, թուրք լրագրող Սերդար Քորուջուն և Երևանի Կապույտ մզկիթի իմամ Ալի Մոհամմադ Շաջաանը։ Բարև ձեզ։ Խաղաղության փնտրտուքին նվիրված մեր նախորդ բոլոր հաղորդումները սկսվել են մեր հարևանների անվտանգության երաշխիքների մասին մտահոգություններով, բայց հետաքրքիր ձևով ավարտվել են այն մտքով, որ հարավային Կովկասի երկրները իրենք պետք է մեկը մյուսի համար անվտանգության երաշխիք լինեն, որովհետև շանսերը շատ ավելի իրատեսական են, քան ընդունված է կարծել։ Եվ ի վերջո անվտանգության և խաղաղության բանալին մեր հարևաններից ձեռքում է և ոչ թե արտաքին երաշխավորների։ Ես կուզեմ այս մասին ձեր տեսակետը լսել։ Я хочу приветствовать представителей, которые в студии находятся, уважаемых коллег, а также телезрителей вашего канала. Ես ուզում եմ ողջունել իմ հարգելի կոլեգաներին, ովքեր այս տաղավարում են, և նաև ձեր հեռուստաընկերության հեռուստադիտողներին։ Ես կարծում եմ, մի բանալի չի անհրաժեշտ, մի քանի բանալիներ կան, որպեսզի ստեղծենք անվտանգության համակարգ և ապրենք հանգիստ աշխարհում, հանգիստ միջավայրում։ Իհարկե, այստեղ շատ կարևոր է, թե ինչպիսի չափումների և ձևաչափերի շրջանակում է մեր քաղաքական մտածողությունը զարգանում։ Ես ներկայացնում եմ տարածաշրջանային անվտանգության Հարավկովկասյան ինստիտուտը և կուզեմ տարածաշրջանային հարևանության առնչվող հետևյալ երկու հայեցակարգերը դիտարկել։ Մենք կիթառի բրենդն ենք առաջարկում, այսինքն վեցակողմ հարևանության ֆորմատը՝ Վրաստան, Իրան, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան և Հայաստան։ Եթե Հայաստանի համար դիտարկենք, Հայաստանը 4 ցամաքային հարևան ունի, իսկ Վրաստանը նաև ծովային հարևաններ ունի։ Դա կարևոր գործոն է, որը ոչ միշտ է հաշվի առնվում աշխարհաքաղաքական մոդելավորման ռազմավարական ծրագրավորման ժամանակ։ Երկրորդ կարևոր կետը. Գլոբալացման այս պայմաններում մնալ առանձին մի կղզում, նույնիսկ եթե այդ կղզին մայրցամաք է, իրական աշխարհաքաղաքականության տեսանկյունից բավական բարդ է։ Ուստի միասնական անվտանգության համակարգի կառուցման համար կարևոր է հաշվի առնել նաև աշխարհաքաղաքական խաղացողներին, որոնք հարևան չեն։ Կովկասյան տարածաշրջանի անվտանգության համակարգը, իմ կարծիքով, պետք է կառուցվի ելնելով ընդհանուր սպառնալիքի գիտակցումից։ Բոլոր վեց երկրներն էլ՝ Ռուսաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, Իրան,
Պետք է ընդհանուր եզրեր գտնեն այնպիսի հարցում, ինչպիսին սոցիալական, հոգեբանական, մարդասիրական անվտանգությունն է։ Մենք արդեն այսօր կարող ենք միավորվել այնպիսի լուրջ հարցերի շուրջ, որոնք անհանգստացնում են մեր հասարակություններին։ Դրանք էկոլոգիական սպառնալիքներն են, տեխնոգեն աղետները։ Ընդհանրապես այդ կանաչ թեման կարծում եմ շատ կարևոր է, և մեր գործընկերների հետ մշակվող նախագծերի շրջանակում խումբ է ստեղծվել, որը զբաղվելու է տարածաշրջանային սպառնալիքների ուսումնասիրությամբ։ Մյուս կարևոր հարցը վերաբերում է լեզվի ոլորտին, որպեսզի մեր երիտասարդությունը և մեր իրարից տարբեր տարածքները ավելի ինտեգրված լինեն։ Մենք պետք է մտածենք Կովկասյան տարածքում լեզվական քաղաքականության մասին։ Այս կոնտեքստում շատ կարևոր է հարևանի լեզվի ուսումնասիրությունը։ Ում հետ եք մշակում ռազմավարությունը կապված էկոլոգիական խնդիրների հետ։ Это естественно фактически касается Кавказа, Кавказского региона, но Кавказ является очень интересным. Կովկասը շատ հետաքրքիր տարածք է, որը տեղակայված է Սևծովյան ու Կասպիցովյան ավազանում։ Հետևաբար դա Սևծովյան ու Կասպիցովյան ֆորմատ է։ Բայց կան իհարկե էկոլոգիական հարցեր, որոնք ավելի գլոբալ են եւ չեն առնչվում միայն մեր տարածքին։ Այդ հարցերից մենք առանձնացրել ենք այնպիսի կարևոր խնդիրներ, ինչպիսին են միջուկային եւ ռադիացիոն անվտանգությունը, օդի աղտոտվածությունը, ինքնասպանությունների հաճախացումը կամ արմատականությունը, ծայրահեղականությունը, տերրորիստական սպառնալիքները։ Սրանք հարցեր են, որոնք տարբեր կրոնների, տարբեր ժողովուրդների արկայության պարագայում թույլ են տալիս միավորվել եւ համատեղ լուծել խնդիրները։ Շատ լավ, Սերդար, խնդրեմ։ Aslında dediği doğru. Oradan ekleyeyim ben biraz daha. Sorunlar Իրականում խնդիրները կարող են մղել մեզ համագործակցության։ Սակայն Թուրքիայի համար դժբախտաբար հիմա հարավային Կովկասը չէ կարևոր, որովհետև ամենադժվար խնդիրները նա հիմա ունի միջին արևելքում։ Դրա համար Կովկասը օրակարգից դուրս է հիմա։ Կապված մերձավոր եւ միջին արևելքի վիճակի հետ Թուրքիան համագործակցություն է սկսել ուրիշ երկրների հետ։ Հարավային Կովկասում էլ Թուրքիայի համար հարևանները միայն Ադրբեջանն ու Վրաստանն են։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերություններ սկսելու համար պետք է վերադառնալ ֆուտբոլային դիվանագիտությանը։ Միմյանց հետ խոսելու հիմք պետք է ստեղծել։ Բոլորն էլ պետք է քայլանեն, բայց ես մտածում եմ, որ այդ համագործակցությունը պետք չէ միայն պետությունների մակարդակով լինի։ Պետությունները մեզ ճանապարհ չեն տալիս։ Մենք հասարակական կազմակերպությունների ու ժողովուրդների օգնությանը պետք է դիմենք։ Ժողովուրդները, եթե իրար ճանաչեն, գործակցեն, կարող են ճնշել իրենց պետություններին։ Եթե չճանաչեն իրար, կվախենան, մանավանդ որ անցյալի խնդիրներ էլ կան Հայաստանի եւ Թուրքիայի միջև։ Թուրքիայի օրակարգում էլ այդ շփումը չկա, որովհետեւ չի ուզում իր պատմությունը անընդհատ հիշել եւ առերեսվել։ Ոչ մեկն իր մեղքը ամեն օր հիշել չի ուզի։ Թուրքիան ուզում է դա մութ անկյունում տեղավորել, իսկ Հայաստանը ամեն օր դրա հետ է ապրում։ Նախ պետք է սրանից սկսենք, պետք է լուծենք այս խնդիրը։ Դեպի ապագա քայլանելու համար նախ պետք է անցյալից ազատվենք, այդ վախից ազատվենք, իրար հարգենք։ Ես որպես թուրք լրագրող կարծում եմ, որ այստեղ միակ անելիքը ժողովուրդների միջև եղած կամուրջները ավելի ամրացնելն է։ Այստեղ ազդեցի կարող են լինել հասարակական կազմակերպությունները, այլապես մենք քաղաքականությունից շատ բան չենք սպասում։ Դժբախտաբար Հայաստանը նավթ չունի, բնական գազ չունի, դրա համար ռազմավարական տեսանկյունից հետաքրքիր կարող է չլինել։ Բայց Թուրքիան Հայաստանի բարեկամության կարիքն ունի, որովհետև ոչ ոք չի ուզի հարևան թշնամի ունենալ։ Այնպես որ հասարակական ներուժը մեծանելիք ունի։ Հայաստանը շատ սիրուն երկիր է, տուրիզմը պետք է զարգանա, դա մերձեցնում է ժողովուրդներին։ Օրինակ Իրանից շատ զբոսաշրջիկներ են գալիս Թուրքիա։ Առաջին հերթին Վան և Արևմտյան Հայաստանի տարածքներ։ Վրաստանի և Թուրքիայի միջև էլ զբոսաշրջության տեսակետից համագործակցություն կա։ Թուրքիան իր ներքին թռիչքների մի մասը Բաթումի վրայով է անում։ Օրինակ Հայաստանի համար էլ բացվելիք դուրը, կարծում եմ, կարող է առևտրի դուրը լինել, որովհետև քաղաքական գործիչներից սպասելիքներ չունենք։ Ուզում եմ հասկանալ, ինչպես է հնարավոր ստեղծել այդ կամուրջը, երբ որ ներկա պահին որոշակի հապաղում կա երկու ժողովուրդների, ուրեմն համագործակցություն ստեղծելու համար։ Երբ որ մենք փորձ ենք անում հրավիրել Թուրքիայից, ասենք որևէ փորձագետ եւ նման կլոր սեղաններ ավելի շատ կազմակերպել եւ ավելի շատ լսել իրար, ավելի շատ երկխոսություն ծավալել, բավական մեծ դժվարություն ենք ունենում։ Ինչպես եք պատկերացնում, ինչպես պետք է ստեղծենք այդ կամուրջը։ Դորո, ama bu güvensizlik ortamı her komşuyla aslında aralarında bu problem olur. Yani bu güvensizlik duvarı ancak zamanla aşılır. Ճիշտ է, իհարկե, սակայն այս անվստահությունը բոլոր հարևանների մեջ կա։ Անվստահությունը կարելի է ժամանակի օգնությամբ հաղթահարել։ Օրինակ Հունաստանը Թուրքիայի հարևանն է։ Թուրքիան Հունաստանի հետ էլ շատ մութ պատմություն ունի։
Երբ հայերի ցեղասպանությունը տեղի էր ունենում, հույների համար էլ ժամանակները փայլուն չէին։ Ստամբուլը կորցրեցին, որը նրանց համար նույն սրբությունն էր, ինչ հայերի համար Էջմիածինը, բայց նրանց կենտրոնը 1953-ին մզկիթի վերածվեց։ Բայց չնայած բազմաթիվ անհամաձայնություններին, ի վերջո սկսեցին իրար հետ ապրել։ Մենք պետք է ավելի շատ աշխատենք, պետք է կենտրոնանանք և միասին ավելի շատ գործանենք։ Օրինակ, շատ հաջող ծրագիր էր երիտասարդների այցելությունը։ Բազմաթիվ երիտասարդներ եկան մեր խմբագրություն։ Դա շատ կարևոր է, որովհետև Հայաստանի երիտասարդները թուրքական մամուլի հետ շփվեցին, հասկացան ինչպես են լուրեր պատրաստվում, ցեղասպանությունը Թուրքիան ինչպես է նայում։ Սրանք կարևոր քայլեր են, բայց կարծում եմ պետք է ավելացնենք։ Մի բան էլ հավելեմ, որ թռիչքները պետք է ավելանան։ Օրինակ, 90-ականներին թռիչքները քիչ էին։ Մինչև մի քանի տարի առաջ Ստամբուլ-Երևան գիծը շատ թանկ էր և քիչ էին թռիչքները։ Այս պահին ավելի շատ են։ Մարդկանց Հայաստան գալու ցանկությունն ավելի շատ է։ Երբ ես զբոսնում եմ Երևանի փողոցներում, մարդիկ ինձ հարցնում են, թե Թուրքիան ինչ է մտածում։ Այնտեղ էլ մտածում են, թե Հայաստանը մեր մասին ինչ է մտածում։ Ավելի շատ պետք է գնանք գանք։ Պատերը միայն այսպես կարող ենք քանդել։ Ցեղասպանությունը կճանաչեն, թե չեն ճանաչի, դա ուրիշ խոսակցություն է, բայց ժողովուրդները շփման կարիք ունեն։ Ama yani bizim artık halklar arasında etkileşime ihtiyacımız var. Հոջաթոլ Էսլամ, կուզեմ վերադառնանք այնուամենայնիվ անվտանգության այդ երաշխիքները բանալին խաղաղության մեր ձեռքում է, մեր հարևաններից ձեռքում է, թե արտաքին երաշխավորների ձեռքում է։ Արձ սալամ ու ադաբ դարամ خدمت بینندگان عزیز و همچنین از حضرت عالی و دوستان عزیزی که در این میزه گرد شرکت کردند تشکر میکنم։ Ողջունում եմ բոլորիդ եւ ձեր հերոստադիտողներին, հյուրերին, որ մասնակցում են այս հաղորդմանը։ Ինձ համար պատիվ է, որ իբրև հոգևորական ներկայ եմ Իրանի Իսլամական Հանրապետության կողմից։ Ես կարծում եմ, որ մեր տարածաշրջանում անկախ քաղաքական տնտեսական փոփոխություններից մենք պետք է ձգտենք մշակութային համագործակցության։ Դուք լավ գիտեք, որ մենք ունենք բազմաթիվ մշակութային ընդհանրություններ։ Այն երկրներում, որտեղից մենք եկել ենք, ընտանիքը շատ կարևոր տեղ է զբաղեցնում։ Կրոնը եւ կրոնական կենտրոնները հասարակության մեջ մեծ դեր են կատարում։ Եթե ուզում ենք խաղաղ հարևանություն ունենալ, պետք է առաջին հերթին ուշադրություն դարձնենք մշակույթին։ Կարծում եմ, երիտասարդներին ու երեխաներին էլ այդ համագործակցության ոգով պետք է դասերակենք։ Այս տարիների ընթացքում, որ ես աշխատում եմ Երևանի Կապույտ մզկիթում, բազմաթիվ երիտասարդներ են գալիս մեզ այցելության։ Հայ երիտասարդները գնում են Իրան, իրանցի երիտասարդներն են գալիս Հայաստան, հանդիպում են, միմյանց ճանաչում։ Իմ կարծիքով դա նպաստում է տարածաշրջանի կայունացմանը։ Մենք պետք է անպայման իրար հետ շփվենք։ Կարող ենք ուսանողական ճամբարներ կազմակերպել։ Ես կարծում եմ, որ հատկապես կարևոր է կրոնական կենտրոնների համագործակցությունը։ Դա ազդելու է բոլոր ոլորտների վրա։ Շատ լավ, տեսեք, Սերդարը քիչ առաջ ասաց, որ ընդհանրապես նման ուրեմն խոսակցությունները պետք է նախ ժողովուրդների միջև ծավալվեն։ Ես այնպիսի տպավորություն ունեմ, որ խաղաղությունը այսօր աշխարհում օրակարգային հարց չէ։ Եվ ընդհանրապես ժողովուրդները այնպիսի տպավորություն ունեն, որ խաղաղությունը քաղաքական վերնախավի կամքից է կախված։ Կունենան քաղաքական վերնախավերը կամ խաղաղություն հաստատելու, կլինի խաղաղություն, չեն ունենա, չի լինի խաղաղություն։ Հիմա ինձ հետաքրքրում է ձեր տեսակետը, ձեր կարծիքով հանրությունները կարող են կամ ինչպես պիտի խաղաղության օրակարգ ձևավորեն։ Խնդրեմ, Ալեքսանդր։ Да, я думаю, что уважаемые коллеги правы, что у нас действительно есть множество различных ресурсов в неформальной дипломатии. Я бы диверсифицировал вот это понятие неформальной дипломатии на конкретные группы по интересам. Я думаю, что Ես մտածում եմ, որ ոչ ֆորմալ դիվանագիտությունը շատ կարևոր ռեսուրս է կայուն զարգացման նոր կարգեր սահմանելու եւ համագործակցության համար։ Բայց ես կուզեի դիվերսիֆիկացնել ոչ ֆորմալ դիվանագիտություն ասածը։ Դուք օրինակ ներկայացնում եք զանգվածային լրատվամիջոց, չէ՞։ Մեդիա դիվանագիտությունը առանձին դիվանագիտություն է, առանձին հնարավորության տարածք։ Եվ պետք է հոգտանի այնպիսի ինֆորմացիոն տարածք ստեղծելու մասին, որը սպառնալիք չի պարունակում հարևանների համար։ Հաջորդեք կրոնական դիվանագիտությունն է, որը պետք է իրականացնեն ավանդական կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Գտնեն ընդհանուր շփման եզրեր ընտանիքի անվտանգության, համայնքային անվտանգության, բարոյական նորմերի պահպանման հարցերում։ Մի խոսքով, ոչ պաշտոնական դիվանագիտության ներուժն ու հնարավորությունը հսկայական են։
Պաշտոնական դիվանագիտությունը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է, եւ գլոբալացման գործընթացում ոչ ֆորմալ ինստիտուտների դերը մեծանում է։ Ինչպես առանձին սոցիալական ինստիտուտների դերը տարբեր երկրներում, այնպես էլ միջազգային տարբեր ինստիտուտների։ Դա շատ իրատեսական քաղաքականություն է, որի հետ մենք պետք է հաշվի նստենք։ Այսինքն պետական կառույցները նույնպես պետք է հասկանան, որ չեն կարող այս գործում մենաշնոր վերցնել, որովհետև դա անօգուտ է։ Սրանից ելնելով շատ կարևոր է նաև համագործակցության զարգացման ֆորմատը այդ ինստիտուտների միջև, այսինքն համալսարանական դիվանագիտությունը։ Ես օրինակ ներկայացնում եմ Կովկասյան միջազգային համալսարանը եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ հենց Թուրքիայում Գերասունում Գերասունյան համալսարանի եւ բարեկամների ջանքերով ստեղծվել է Սևծովյան նախաձեռնությունը, որը հետո վերածվեց համալսարանները հանուն խաղաղության շարժման։ Այժմ Զապորոժիայի ազգային համալսարանն է ռոտացիոն սկզբունքով այդ գործընթացի համակարգողը Ուկրաինայում։ Ես կարծում եմ, որ հատկապես հարավան երկրների տարբեր համալսարանները պետք է միանան այդ նախաձեռնությանը եւ պետք է օգտագործեն բոլոր միջոցները։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ կա որոշակի ապաթիա, որոշակի пассивություն եւ նիհիլիզմ։ Մարդիկ սովորության համաձայն նայում են պետական կառույցների կողմը, թե այնտեղ ինչ որ բան տեղի կունենա։ Այնտեղ ոչինչ էլ տեղի չունենա, քանի որ վերջին մի քանի տասնամյակները ցույց տվեցին, որ իրական շարժում այնտեղ չի սկսվի, եթե չլինի շատ կոնկրետ սոցիալական պատվեր, եթե չլինի բնակչության տարբեր շերտերի իրական ցանկությունը դուրս գալ այն ճգնաժամից, որում գտնվում ենք։ Մենք ճիշտ է գտնվում ենք ճգնաժամում, բայց դա այն ճգնաժամը չէ, որը երբևէ մեր ժողովուրդները կամ հարևան ժողովուրդները չեն ապրել ու հաղթահարել։ Պարզապես մենք պետք է իրական գնահատական տանք կատարվող իրադարձություններին եւ չվախենանք դրանից։ Եվ շատ ցավում եմ, որ այդ գնահատականները այս պահին չափազանց քաղաքականացվում են, եւ գլխավոր խնդիրը դեֆիցիտն է, ոչ թե քաղաքական գնահատականների, այլ գիտական գնահատականների։ Դրանք տարբեր բաներ են, որովհետեւ գոյություն ունեցող քաղաքական գնահատականները ոչ միայն չեն նպաստում կարգավորմանը, այլ նաեւ խորացնում են այդ կոնֆլիկտներն ու գործընթացը։ Հենց այդ պատճառով պետք է հստակ տարանջատել քաղաքական աշխարհակաղաքական մենեջմենտը ինտելեկտուալ գիտական մենեջմենտից, դրանից ելնելով զարգ տալ նոր հնարավորությունների ու ռեսուրսների բազմագործոն ու բազմաձև համագործակցությանը մեր հասարակությունների միջև։ Ես ուզում եմ հավելել, որ հաճախ շփոթում են ազգային անվտանգությունը, պետական անվտանգություն եւ քաղաքացիական անվտանգությունը։ Ես ուզում եմ պարզաբանել այդ հարցի վերաբերյալ մեր մոտեցումը։ Պետական անվտանգությունը պետական ռեժիմների ու պետական կառույցների անվտանգությունն է։ Քաղաքացիական անվտանգությունը քաղաքացիական ինստիտուտների ու քաղաքացիական հասարակության անվտանգությունն է։ Ազգային անվտանգությունը այդ բոլորի մեկտեղումն է։ Հին սովորության համաձայն շատերը սրանք շփոթում են, եւ դա շատ վտանգավոր է, քանի որ ազգային անվտանգության քաղաքականության ստեղծմանը պետք է ոչ միայն պետական ճինովնիկները մասնակցեն, այլ նաև ամբողջ հասարակությունը։ В создании именно национальной политики национальной безопасности должны присутствовать, так сказать, и принимать участие не только государственные чиновники, но и всё общество в целости։ Դուք շատ հետաքրքիր թեմա հիմա արծարծեցիք։ Ես վերջերս մի հանդիպման էի ներկա, որտեղ քաղաքասարակության անդամներով փորձում էինք հասկանալ կոնկրետ հայ-վրացական հարաբերությունների դեպքում ինչպես կարող ենք իրար ավելի հետաքրքիր լինել, եւ դրան նախորդել էր մեկ ուրիշ հանդիպում մասնագիտական քննարկում ճարտարապետներից մեկի հետ, որ ասում էր, որ օրինակ Հայաստանում փորձել են վրացական արձանագրությունների այսքը վիմագրագետ մասնագետ գտնել եւ չեն կարողացել, այսինքն Հայաստանում չկա մարդ, որը կարող է հին վրացերեն, ասենք, վիմագրություն կարդալ։ Եվ ես հիշեցի իմ բոլոր նախորդ հանդիպումները այս սեղանի շուրջ, երբ որ խոսում էին այն մասին, որ մեր միջև չկա նման գիտական, մշակութային համագործակցություն, նույնիսկ այս մակարդակներում մենք ունենք շատ ընդհանուր դաշտեր եւ չունենք համագործակցություն։ Սրա վերաբերյալ ինչ կասեք։ Я считаю, я вот поддержу вопрос, который подняли, так сказать, представители вот наши коллеги из Ирана, что фактически культурное сотрудничество является очень важным элементом. Я более того, ես աջակցում եմ Իրանի մեր գործընկերոջի այն տեսանկյունից, որ մշակութային համագործակցությունը շատ կարևոր գործոն է։ Ավելին, այդ համագործակցության մեջ պետք է ներգրավեն գիտական կառույցները, գիտությունն ու կրթությունը։ Երբ ես խոսում եմ ընդհանուր տեղեկատվական տարածք ստեղծելու մասին, դա մի բան է, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է խոսենք նաև ընդհանուր կրթական եւ գիտական տարածք ունենալու մասին, որովհետեւ գիտությունը գլխավոր դերում է։ Եթե մենք չունենանք տարբեր որակավորումներով մասնագետներ, ոչինչ տեղի չունենա։ Մենք պետք է կարողանանք ապահովել տարածաշրջանային համագործակցությունը, զարգացնելով կադրային ներուժը։ Մենք պետք է հենվենք ոչ միայն պատմության վրա, այլ նաև ապագայի, որն ուզում ենք կերտել։ Ես ապագան այսպես եմ պատկերացնում։ Պետք է ընդհանուր տարածաշրջանային անվտանգության եւ համագործակցության Կովկասյան գիտաժողով սկսել, որը կնպաստի ռազմավարական համագործակցության զարգացմանը,
որին ոչ միայն անմիջական հարևանները կմասնակցեն, այլ նաև գլոբալ խաղացողները՝ հարավից, հյուսիսից, արևելքից և արևմուտքից։ Այդ գիտաժողովը կարող է արձագանքել որոշակի սպառնալիքների և կարծում եմ, որ Կովկասը պետք է վերածել համագործակցության դաշտի։ Սա արդեն ստեղծագործական խնդիր է։ Կկարողանանք անել, կկարողանանք ձգել պարանները, թե չենք կարողանա։ Գիտեք, դա ինչից է կախված։ Հարկավոր է օրինականացնել բոլորի շահերը։ Ճանաչել այդ շահերը պաշտոնապես։ Յուրաքանչյուր երկիր, փոքր թե մեծ, պետք է հայտարարի իր շահերի մասին։ Չխաղա թաքուն պարտիզանական աշխարհակաղակական խաղեր, այլ հարցը իրական ձևով դնի։ Ով ինչ է ուզում այս տարածաշրջանում և դրանից ելնելով պետք է ստեղծենք հնարավորությունների միջանցք, որ կարողանանք շնչել, ստեղծել ընդհանուր տարածաշրջանային արտադրանք։ Հակառակ դեպքում ոչ մի երկիր չի կարողանա զարգանալ։ Հայաստանը չունի նավթ ու գազ, բայց ես նորից եմ ասում, եթե այս տարածաշրջանի որևէ երկիր մասնակցություն չունենա տնտեսական զարգացման գործընթացին, դա ավելի խորացնելու է անվտանգության հետ կապված խնդիրները, և դրանից ելնելով ռիսկեր և սպառնալիքներ կստեղծի ցանկացած տնտեսական նախագծի համար, լինի երրակողմ, քառակողմ թե այլ ֆորմատով։ Սերդար, վերադառնանք առաջին հարցին, ինչպես կարող են պարզ մարդիկ, հանրության անդամները խաղաղության օրակարգ ձևավորել անկախ քաղաքական վերնախավի ունեցած օրակարգից։ Yani aslında şu öne çıkıyor. Ben buraya geldiğimde onun farkına varıyorum en çok. Օրինակ թուրքագիտությունը այստեղ շատ զարգացած է։ Շատ մարդիկ տեսա, որ թուրքագիտության ոլորտում են, լավ աշխատանք ունեն, բայց հայագիտությունը Թուրքիայում զարգացած չէ։ Քիչ հայերեն իմացող և խոսողներ կան։ Սա օրինակ խնդիր է։ Երբ ես Երևան եմ գալիս, թուրքագիտության ամբիոնի երիտասարդների հետ եմ շփվում։ Բացի այդ, Երևանում շատ են հալեպա հայերը, որոնք թուրքեր են գիտեն։ Քանի որ ցեղասպանության ժամանակ նրանք արևմտյան Հայաստանից են գնացել, ավելի շատ ընդհանրություններ ունեն թուրքական մշակույթի հետ։ Սիրիայում ապրած ժամանակ էլ թուրքական հեռուստատեսություն էին նայում։ Նրանք էլ կարող են կամուրջներ ստեղծել։ Եվ այստեղ եկող թուրք տուրիստների հետ երկխոսություն կարող են ծավալել։ Մի ժամանակ, երբ թուրք զբոսաշրջիկները Սիրիա էին գնում, հայերն էին նրանց օգնում։ Օրինակ Հալեպում արաբները թուրքերեն չգիտեին, քրդերն էլ չգիտեին։ Թուրքերեն իմացողները բոլորն էլ Հալեպի հայերն էին։ 100 տարվա իրենց առոգանությամբ թուրքերեն էին խոսում այս մարդիկ և հասարակություններին իրար էին կապում։ Պատմությունը ցավոտ է, բայց պատմության դրվագները երբեմն մեր դեմ հանդիման են դուրս գալիս իբրև կամուրջ։ Այդ մասին էլ պետք է մտածել։ Օրինակ, հասարակ ժողովուրդը ինչ կարող է անել։ Մեդիայի դերը մեծ է։ Անցյալ տարի խոհանոցային մի նախագիծ Թուրքիայից Հայաստան եկավ։ Գիտեք, շատ ազդեցիկ հաղորդում եղավ դա Թուրքիայում, որովհետև հայերն ինչ են ուտում, չգիտեինք։ Օրինակ, Վրաստանի ու Իրանի խոհանոցներին ծանոթ ենք քիչ թե շատ, բայց հայերի ճաշերի մասին գաղափար չունենք, միայն պոլսահայերին ենք ճանաչում։ Հայաստանի կուլտուրն ու բիլմիորս, բուրդա նե եներ, նե իչիրեր, տուրիզմ իչին նսիրեր։ Կարող է, որ խոհանոցը ճանաչենք, ավելի շատ սկսենք իրար հետ վիճել, տոլմանումն է, հարիսանումն է։ Իշե դողմը գիպի մեսելա, հանը որտակ սատան շեյլար վար, մանտը վար։ Մենք խոսում ենք այդ խոհանոցային հաղորդման մասին, բայց չեք պատկերացնի, որքան ուրիշ հաղորդումներ եղան, որ հետաքրքրեցին բոլորին։ Երբ վերադարձա, տաքսո վարորդը հարցրեց. Հայաստանում ինչ կար տեսնելու։ Ասացի, Արարատը շատ սիրուն է Երևում։ Ասաց, հա, Արարատն են տեսնում։ Ասացի, այո, նրանց խորհրդանիշն է Արարատը, որովհետև նրանց մայրաքաղաքը Երևանը Արարատի փեշերին է։ Ասաց, ա, ես դա չգիտեի։ Որքան էլ որ Արարատը Թուրքիայի սահմանի մեջ է, թուրքական քաղաքներից Արարատը տեսնողների թիվը 1 միլիոնից ավելի չէ, սակայն միայն Երևանում 1 միլիոն մարդ է տեսնում Արարատը։ Ես Ստամբուլում Արարատը չեմ տեսնում։ Իմ կյանքում Արարատ երևույթը չկա, ինչպես ձեզ մոտ։ Ով է տերը կամ ով չէ տերը, սա խնդիր չպետք է դառնա։ Այս լեռը միության լեռ պետք է դառնա։ Օրինակ, Լահմաջուն ումն է, կարող է վիճենք։ Մանթին ումն է, կարող է վիճենք։ Իհարկե, ավելի լավ է մենք պատրաստենք ու իրար հյուրասիրենք։ Այդպիսի նախագծերով պետք է զբաղվեն հասարակությունները։ Ընդհանրությունները ոչ թե վեճի առարկա պետք է դառնան, այլ հակառակը։ Վիճելը հեշտ է, խաղաղություն կառուցելն է դժվար։ Սահմանը փակելը հեշտ է, դուռը փակելը հեշտ է։ Եթե ձեր հարևանի հետ կռվեք ու դուռը փակեք, ինչ է, չեք կարողանա ապրել։ Իհարկե կկարողանաք, բայց լավ ու խաղաղ ապրելը միշտ ավելի լավ է։ Մենք չենք կարող խաղաղությունը հետաձգել։ Նույնիսկ եթե քաղաքական գործիչները ինչ-որ բան որոշեն, ժողովուրդների մերձեցումը ավելի շատ ժամանակ է պահանջում։ من فکر میکنم چند نکته خیلی در اینجا مهمه. این نکته اول این است که ما یه اسکارتومن ورمی کانیکتر شد کاره ورن.
Կարևոր է, որ մենք բաժակի միայն դատարկ մասը չտեսնենք։ Պետք չէ անընդհատ խոսել պատերազմներից ու կոնֆլիկտներից։ Բոլոր երկրներն էլ դրանք ունեցել են։ Մենք պետք է դրական դրամադրվենք, գնահատենք միմյանց հնարավորությունները։ Ես չեմ ասում իրատես չլինենք, ուղղակի ասում եմ, որ բացասական չտրամադրվենք միմյանց հանդեպ։ Հարաբերությունները չհիմնենք հոռետեսության վրա։ Երկրորդ հերթին խնդրում եմ գործընկերներից, որ ընդհանուր խոսքեր չասենք, անդրադառնանք մանրամասներին։ Ես ուզում եմ նորից օրինակ բերել Երևանի Կապույտ մսկիթի փորձը։ Օրինակ, մսկիթում կարելի է ստեղծել կրոնական երկխոսության կենտրոն։ Մենք թուրքերի հետ լավ հարաբերություն ունենք։ Հայաստանի ու Վրաստանի հետ հազարավոր տարիների բարեկամություն ունենք։ Նույնիսկ հիմա, որ խոսում եք, ես լսում եմ, որ այդ բարերը պարսկերենում էլ կան։ Այսինքն նույնիսկ լեզվական ընդհանրություններ ունենք։ Ինչու չենք կարող ունենալ այդպիսի կենտրոն։ Հետո ոչ թե տարին մեկ հավաքվենք ու քննարկենք այս հարցերը, այլ ամիսը մեկ հանդիպենք և իմ կարծիքով պիտի ավելի կոնկրետ առաջարկներ անենք։ Մենք բոլորս էլ գիտենք, որ պետք է բարեկամներ լինենք, բայց որտեղից պիտի սկսենք։ Ինչ վերաբերում է մշակույթին, երաժշտության ոլորտում կարող ենք համագործակցել։ Գրահրատարակչության, կինոյի ոլորտում, շատ կարևոր ոլորտ է կինոն։ 3 գիշեր կինս թուրքական ալիքով ֆիլմ էր դիտում, շատ էր հուզվել։ Մտածեցի, ինչքան ընդհանրություններ ունենք։ Մենք դիտում ենք նաև հայկական ֆիլմեր, վրացական ֆիլմեր։ Կարծում եմ, մեր դպրոցականները պետք է իրար ճանաչեն։ Շատ եմ կարևորում Հայաստանի, Վրաստանի, Թուրքիայի կրոնական կենտրոնների երկխոսությունը։ Կարծում եմ, պիտի սկսենք այստեղից։ Շատ շնորհակալություն, Փաստորեն Հոջաթոլ Իսլամը շատ կոնկրետ առաջարկ արեց և ես կուզեի մենք մնայինք այդ կոնկրետ առաջարկների դաշտում հիմա և սա դիտարկենք նաև կոնֆլիկտներին տրանսֆորմացիայի այդ կոնտեքստում։ Ինչ կոնկրետ առաջարկներ մենք կարող ենք անել, ինչ ֆորմատներ կարող ենք ստեղծել հաջող համագործակցության համար։ Я думаю, что о многих ресурсах мы здесь поговорили, но, так сказать, для того, чтобы мы серьезно, так сказать, продолжили бы вот эту дискуссию. Ես կարծում եմ, շատ ռեսուրսների մասին մենք այստեղ խոսեցինք, բայց որպեսզի մենք լրջորեն շարունակենք այս քննարկումը, կարծում եմ, որ նախ պետք է ստեղծենք հատուկ հետազոտական խմբեր, որոնք կուսումնասիրեն ընդհանուր սպառնալիքները, երկրորդ, ընդհանուր ռեսուրսները և դրանց դիվերսիֆիկացիան, երրորդ, ֆուտուրիստական վերլուծություն կանցկացնեն։ Ինչ բան է խաղաղությունը ձեզ համար, ձեզ համար, ձեզ համար և մեզ համար։ Մենք նույն կերպ ենք տեսնում այդ խաղաղությունը, թե խաղաղության սուբյեկտիվ ընկալում ունենք։ Այերբ հասկանանք, թե ում համար խաղաղությունն ինչ է, մենք կգանք խաղաղության մասին ընդհանուր պատկերացման։ Այլապես ամեն մեկս կապրենք մեր պատկերացրած խաղաղության մեջ և խնդիրները տեղից չեն շարժվի։ Մենք պետք է ապագայի ընդհանուր տեսլական ունենանք։ Եվ այստեղ դարձյալ պետք է հիշեմ գիտնականներին, որովհետև գիտնականները պատասխանատվություն են կրում այս գործընթացների համար։ Ոչ քաղաքական գործիչները, ոչ էլ լրագրողները պատասխանատվություն չեն կրում։ Ինտելեկտուալ առաջին արտադրանքը պետք է գիտնականները տան, ոչ թե փորձագիտական խմբեր, այլ գիտնականները, մեր երկրների համալսարանական համայնքները։ Այս ֆորմատները պետք է զարգանան և կլոր սեղաններ ստեղծելու նախաձեռնությունները պետք է լցնեն մեր տարածքը։ Մենք այսպիսի սովորություն ունենք։ Սեղանը մեզ համար այնպիսի բան չէ, որի շուրջ կարելի է միայն խոսել ու սնվել, այլ ծիսական նշանակություն ունի։ Նույնիսկ երբ պատերազմները էին ընթանում, մեզ մոտ կատակում էին, թե պետք է բոլոր ճանապարհները փակել համեղ սեղաններով։ Այդ կատակի մեջ ճշմարտություն կա։ Մենք պետք է ակտիվություն ցուցաբերենք, յուրաքանչյուրս մեր ոլորտում։ Լրագրողները ստեղծեն իրենց ֆորմատները, կրոնական կառույցները ունենան իրենց ֆորմատները, երիտասարդությունը պետք է այդ գործընթացների ավանգարդում լինի, ուսանողները միշտ պետք է միմյանց հետ կապված լինեն։ Ես Հայաստանում եմ, իսկ այս պահին Թբիլիսիում հյուրեր ունեմ Պետերբուրգից, կինոկղզի ակադեմիայից։ Ձեր գործընկերներն են, կինոգործիչները։ Այստեղ ոչ միայն երիտասարդության, այլև նույնիսկ երեխաների դիվանագիտությունն է կարևոր։ Բոլոր ռեսուրսները պետք է գործի դրվեն, և որպեսզի դա տեղի ունենա, պետք է հանգել մի կարևոր բանի՝ գոնե թղթի վրա ունենալ ապագայի պատկեր։ Ես շատ եմ սիրում մանուշակագույնը։ Դա մանուշակների յասամանի գույնն է, բայց նաև մելախոլիկ է։ Դա մեր ապագայի գույնը չէ։ Մեր տարածաշրջանը ավելի բազմագույն են պատկերացնում։ Միայն բազմահամակարգերում մենք կարող ենք զարգանալ, մտերմանալ և ընդհանուր բան ստեղծել։ Այսինքն բազմազանությունը օգտագործել իբրև հնարավորություն։ Да, я думаю, что это взаимодополняемость, это философский принцип взаимодополняемости. Այո, դա փոխլրացման փիլիսոփայական սկզբունքն է։ Այսինքն այն խնդիրները, որոնք գոյություն ունեն, դրանք ոչ միայն խնդիր են, այլ նաև ռեսուրս։
Այն խնդիրները, որ Հայաստանն ունի Թուրքիայի հետ, դա միգուցե բարձրալի ձայնն է, որ դուք լուծեք այդ խնդիրը, որպեսզի ուրիշները կարողանան նմանատիպ խնդիր լուծել։ Նույնը նաև Վրաստանի և Ռուսաստանի պարագայում է։ Մենք դիվանագիտական հարաբերություններ չունենք, հսկայական թվով խնդիրներ ունենք։ Եթե մենք կարողանանք այդ խնդիրները լուծել, մյուսներն էլ կկարողանան լուծել։ Երկար տարիներ միջազգային հանրությունը այն մոլորությունն է ունեցել, որ Կովկասյան համագործակցությունը Հայաստանի, Վրաստանի ու Ադրբեջանի համագործակցությունն է։ Դա Կովկասի պրիմիտիվ ընկալում է։ Թուրքիան, Իրանը, Ռուսաստանը, Կովկասի իրական երկրները։ Այդ պատճառով ամենաքիչը 6 մասնակից ունենք։ Ուստի տարբեր ֆորմատներ կարող ենք ստեղծել ու զարգանալ։ Կարող ենք միջազգային հանրությանն էլ ներգրավել, թեկուզ հենց այն պատճառով, որ փայտ չդնեն անիվիտակ։ Այդ գործընթացը պետք է լեգիտիմ լինի։ Մի շատ կարևոր ձևաչափ էլ կա, դա տեղական ինքնակառավարման քաղաքականությունն է։ Մենք հիմա մի նախագիծ ունենք, կոչվում է Հարավային Կովկասի Քաղաքների Ասամբլեա, այսինքն սա էլ մունիցիպալ դիվանագիտություն է։ Ինչու օրինակ չեն կարող հանդիպել քաղաքապետերը և քննարկում ունենալ։ Դուք քիչ առաջ խոսում էիք թուրքական ու հայկական քաղաքների մասին, որոնք մի քանի կիլոմետր են իրարից հեռու։ Ցավոք մեր պետական ինստիտուտները չկարողացան մեզ պաշտպանել այն սպառնալիքներից, որոնք գոյություն ունեին մեր կյանքում։ Այսինքն, այսօր եկել է ժամանակը, երբ միջազգային հարաբերությունների սուբյեկտ հանդիսանում են ոչ միայն պետությունները։ Մշակույթը շատ կարևոր է իհարկե, ինչպես որ ասվեց։ Ես մինչև Երևան գալս չգիտեի իհարկե, որ այստեղ մսկիթ կա։ Հետո երբ նկատեցի, շատ ազդվեցի։ Մեր մշակույթին իհարկե չի պատկանում, շիիթական է, սակայն ես առաջին անգամ էի տեսնում այդպիսի մսկիթ։ Ճարտարապետությունն էլ տարբեր է, բայց երբ մտա, զգացի, որ Երևանից հեռացել եմ արդեն։ Այնտեղ, ի դեպ, մշակութային միջոցառումները շատ հետաքրքիր կարող են լինել։ Օրինակ, մեր Միացյալ Մշակույթի մի մասն են մսկիթները, մյուս կողմից էլ Երևանում են գտնվում։ Ինչ որ ունենք, դրա վրա պետք է կենտրոնանալ։ Ընկերներիս, որ պատմեցի այս մսկիթի մասին, ինձ հարցրեցին, իսկ քանից են քանդել։ Այսպիսի հարցերի վրա կարծում եմ չպետք է կենտրոնանալ։ Եթե սկսենք բացասականից, իրարից կնեղանանք և մեջքներս ցույց կտանք։ Ամենակարևորը խաղաղության նախագծերի վրա կենտրոնանալն է։ Արվեստը մեզ կարող է միացնել։ Օրինակ, եթե կարծում մշակութային նախագիծ անեն, վստահ եմ շատ հայեր կգան մասնակցելու։ Հայաստանի համար շատ արժեքավոր տեղ է, նախկին մայրաքաղաքներից մեկն է։ Ափսոս, որ բոլորը սպասում են, թե ով ինչ քայլ պիտի անի, և սա օդում է մնում, իսկ շարժումը շատ կարևոր է։ Երբ հարաբերությունները մի պահ կարող էին բարելավվել, տեսանք Վանում հայկական գրություններ եղան, և մեծ խնդիր չեղավ, Արարատ էլ բարձրացան, հասարակական կազմակերպությունները պետք է զբոսաշրջային այցեր, փառատոններ կազմակերպեն, ուրիշ ճանապարհ չունենք։ Burada tamamen iş bence sivil topluma düşüyor. Yani bizim bir başka çıkış yolumuz yok. Շատ լավ, շատ շնորհակալություն, Հոջա Թուրլեսլամ, ձեզ լսենք ու փորձենք ամփոփել։ Եկի այս նկատի մهم մի քե باید بهش توجه بکنیم این است که ما باید عنصر صبر و حوصله و تحملمون را افزایش بدهیم. Կարևոր խնդիրներից մեկն այն է, որ պետք է ավելի համբերատար լինենք։ Հասարակությունը, միությունները, հասարակական կազմակերպությունները պետք է նախ համբերատար լինեն։ Այն ժողովուրդներն են զարգանում, որոնք կարող են շփվել այլոց մշակույթի հետ։ Մենախոսությունը չի ավելացնի մեր գիտելիքը, չի հարստացնի մեր մշակույթը։ Մարդը իբրև հասարակական էակ այն ժամանակ է զարգանում, երբ լսում է այլ ուղերձ, այլ խոսք։ Եվ պետք է լսելու ունակություն ունենա, հակառակ կարծիք լսելու և ընդունելու հմտություն ունենա։ Ղուրանում ասվում է, երբ ուրիշ տեղից ուղերձ է գալիս, ուշադիր լսեք, որքան տիրապետում եք լավ խոսելու, այնքան էլ պիտի տիրապետեք լսելու կարողությանը։ Պետք է լինենք համբերատար, հանդուրժող, բացենք դռները միմյանց առջև։ Համբերատարությամբ և հանդուրժողականությամբ մենք շատ գործեր կարող ենք անել։ Ազ հազատ ալիամ կամալ թագդիր ու تشکر را دارم و همچنین از دوستان ارجمندم که در جلسه شرکت فرمودند. Որպես կանոն մեր հյուրերին առաջարկում ենք շատ կարճ, ընդհուպ մինչև բանաձևի աստիճան, կարճ ձևակերպել խաղաղության իրենց տեսլականը տարածաշրջանի համար։ Я вижу будущее Кавказа в бирюзовых цветах, вот и Կովկասի ապագան ես տեսնում եմ փիրուզագույն։ Մեր ապագա խաղաղ սեղանին ես փիրուզագույն սփռոց եմ տեսնում։ Դա իմ բլից տեսլականն է։ Դա մայո такое блиц видение։ Փիրուզը կոնկրետ ինչ խորհրդանիշ ունի։ Я не знаю, вот у меня такая ассоциация возникла. Пируза это спокойствие для меня, вот. Ես չգիտեմ։ Ես այդպիսի ասոցիացիա ունեցա։
Փիրուզը հանգստություն է, մաքրություն, պայծառություն։ Մարդիկ հոգնել են մուգ գույներից։ Դրանք ասոցացվում են անցյալի հետ, վիկտիմիզացիայի հետ, զոհականացման հետ։ Իսկ Փիրուզը ուրախության գույն է, երբ արևը փայլում է և ծովը դառնում է փիրուզագույն, ինչը կարող է դրանից ավելի լավ լինել։ Բիրուզովա ցվետը շատ ոչ մի պրեկրասնի է դա, да? Չուզում, ասենք, շատ կսա, շատ նիթ ասենք, դաշարդան բեկ։ Ինչպես դուք ասացիք, դրսից լուծում չպետք է սպասենք։ Լուծումը պետք է մեր մեջ գտնենք։ Թուրքիայի եւ Հայաստանի պարագայում Օբամայից, հիմա էլ Թրամփից ենք սպասում, որ ցեղասպանության ճանաչման հարցը լուծեն։ Կարծես եթե ցեղասպանություն բառը ասացին, հարցը կլուծվի։ Լուծվելու է, թե չի լուծվելու, մեր ձեռքում է։ Հրանդինքը մի խոսք ուներ, ասում էր. Հայերը և թուրքերը միմյանց համար պետք է դեղատոմս լինեն։ Դրսից հարյուրավոր կիլոմետրից դեղատոմս չի գալու։ Մենք հարևաններ ենք, մենք էլ պիտի իրար բուժենք, ճանաչենք և խաղաղությունը այդպես ստեղծենք։ من فرمایش دوست ارجمندمون را تایید میکنم رنگی را که ما میبینیم رنگ فیروزه است Ես նույնպես առաջարկում եմ փիրուզագույնը։ Երևանի կապույտ մսկիթ այդ գույների մեջ է, իսկ այդ գույնը խաղաղության խորհրդանիշ է։ Մենք պետք է հասկանանք, որ խաղաղությանն այլ ընտրանք չկա, ուրիշ ելք չկա։ Ես կարծում եմ տարածաշրջանի ժողովուրդները, հատկապես Սիրիայի, Իրաքի, Եմենի կոնֆլիկտներից հետո, բոլորը եկել են եզրակացության, որ խաղաղությունից բացի ուրիշ ելք չկա, և սա ամենակարևորն է։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու և զրույցի համար, իսկ ես մեր հեռուստադիտողներին ուզում եմ հիշեցնել, որ այսօր իմ հյուրերն էին Վրաստանի տարածաշրջանային անվտանգության Հարավ-Կովկասյան ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Ռուսեցկին, թուրք լրագրող Սերդար Քորուջուն և Երևանի կապույտ մսկիթի իմամ Ալի Մոհամմադ Շաջանը։ Մենք խոսում էինք տարածաշրջանում կայունության և խաղաղության պահպանման մասին։ Կհանդիպենք։